Ողջույն, բարի գալուստ իմ այլիկ, ես Անահիտն եմ, շնորհակալ եմ, որ միացել ես հոլովակը և այն կդիտես, հուսով եմ ինչ է վերջ կդիտես, քանի որ շատ օգտակար հոլովակա, ես այս հոլովակի օգնությամբ, ինչքան ասեցի հոլովակը բառը, ձեզ ցույց տալ, թե ինչպես եմ մաքրում շպարիմ դեմքի վրայից և ինչի համար է անհրաժեշտ շպարը մաքրել դեմքի վրայից քնելուց առաջ, գնացինք. Ես նախընտրում եմ հավաքել իմ մազերը, որպեսզի իմ մազերը չթափվեն դեմքիս վրա, ինչպես նաև հատվածներ, որպեսզի կարողանամ նորմալ դեմքս լվանալ։ Ինչի համար ենք մենք շպարը մաքրում դեմքի վրայից, այնուհետև պարկում քնելու։ Ինչի համար չի կարելի շպարված քնել։ Նախ առաջինն է, որ ձեր դեմքի ծակոտիններով ամբողջովին խցանվում են, որտեղ իրենց վրա կա շատ-շատ պրոդուկտներ։ Տոնային կրեմ, դիմափոշի, ռումյանա, բրոնզեր, արևապաշտպան, իրենք ամբողջ հետ մնում են ձեր մաշկի վրա, խցանում են ծակոտիները, ինչի արդյունքում առաջանում է դեմքի վրա ակնե, կեսև կետեր, կորյակներ, սպիտակ բշտիկներ, փակ կամեդոններ, ամեն բան առաջանում է նրանից, որ մենք չենք լվանում մեր դեմքը։ Սրանից զատ նաև կա մի խնդիր, որ առաջանում է վաղաժամ կնճիռներ, քանի որ դեմքի վրա շատ ծանր է ամբողջ պրոդուկտը, ու մենք բարձին ենք դնում մեր դեմքը կախվում է, այսինքն ձգվում է, ամբողջովին կնճիռի առաջացումը ավելի հավանական է դառնում։ Ինչպես նաև մենք մեր կեղտոտ դեմքով պարկում ենք բարձի վրա, բարձնել ենք կեղտոտում, հետո հետագայում այդ բարձը անդադիպչում է մեր մազերին, մեր դեմքին, ինչ արդյունքում բակտերիաները շատանում է ու տարածում է մեր մաշկի վրա, ինչ արդյունքում նորից կորյակներ, սև կետեր, բշտիկներ ու նմանատիպ բաներ։ Առաջին էտապի ժամանակ մենք մաքրում ենք մեր դեմքը, երեք միջոց կա՝ հիդրաֆիլ բալզամներ, երկվազանի միցիլյար ջրեր և սովորական միցիլյար ջրեր։ Ես չեմ կարողանում օգտագործել հիդրաֆիլ բալզամներ, բայց մոտ ապագայում որոշել եմ անպայման պետք ունենամ, որտեղ հիդրաֆիլ բալզամները շատ լավ մաքրում են արևապաշտպան, իսկ ես արևապաշտպան ամեն օր եմ օգտագործում։ Սովորական թափանցիկ ջուրը, դա մինցլյար ջուրն է, իսկ նմանատիպ, եթե նկատեք, կապույտ և սպիտակ, սրանք երկվազանի են, այսինքն իրար մեջ և յուղային և ջրային զանգված, թափարելու արդյունքում իրանք միախառնվում են։ Ես սրանց պրոդուկտները շատ հարմար է օգտագործել ջրակայուն մեյքափը հանելու համար, այսինքն տուժ, գծաներկ։ Իսկ սովորական միցլյար ջրով ես հանում ուղղակի տոնային կրեմը, բրոնզերը ու իրանց մնացորդները և շրթներկը։ Երկու հատ բամբակ ես սկավառակ եմ վերցնում և մի փոքր պրոդուկտ։ Դնում եմ աչքերիս վրա և սպասում եմ մոտ 30 վայրկյան, այնուհետև այս շարժումը ամբողջովին մաքրվում է։ Ես չեմ տրորում իմ աչքը, ուղղակի այսպես դնում եմ, ինքնին է անհետանում։ Մի փոքր էլ կոպս բարձրացնում եմ վրա, որպեսզի տուշի մնացորդները հանեմ։ Նույնը մյուս աչքի հետ։ Սկավառակի վրա մի փոքր մնացել է պրոդուկտ, ես իրականությամբ կհարացնեմ շատներկը։ Այնուհետև վերցնում եմ մինցիլյար ջուրը և իր օգնությամբ հեռացնում եմ տոնային կրեմը, կանսիլերը, ինչպես նաև հոնքերից վրա եղած պրոդուկտները։ Տեսեք ինչպես եմ իմ շարժումներն անում, դեպի վերև, չեմ իջացնում ներքև և մաշկս, այսինչ չեմ տրորում, դեպի այսպես վերև։ Ես ամբողջովին մաքրեցի մինցիլյար ջրով դեմքիս վրա եղած պրոդուկտը, հիմա պետք է լվանամ մինցիլյար ջուրը։ Մինցիլյար ջուրը դեմքից լվանալ դա պարտադիր է և շատ կարևոր, որովհետև մինցիլյար ջուրը ինձ ներկացում է փրփուր, ուղղակի փրփուր, որով ջրի տեսքով է, և դա եթե թողեք ձեր դեմքին, դեմքը կչորացնի, ավելի վատ հետևանքներ կունենա, դրա համար մինցիլյար ջուրը լվանում ենք դեմքի լվանալով փրփուրով կամ գելով։ Օճառ բացարձակապես չի կարի դեմքին քսել ոչ մանկական, ոչ ձեռքի, ոչ սեյվգարդ ու ոչ էլ սև օճառ, բացարձակ չի կարելի։ Ես ունեմ երկու դեմք լվանալու գելեր, որոնցից մեկը դերմակոլն է, ինքը շատ լավ նրբորեն մաքրում է դեմքը, իդեալական մաքրումը, և ունեմ էստեղ թթվային։ Եթե ես գիտեմ, որ այդ օրը ոչ մի թթու չեմ օգտագործել դեմքիս վրա, այսինքն շիճուկներ, ես սրանով եմ լվանում, բայց աչքերս սրանով չեմ դիպչում, սրանով, որտեղ մի փոքր թթու կա մեջը։ Դա լադնա։ Իսկ սա իդեալական է թե աչքերը մաքրելու համար, և թե դեմքը լվանալու համար, լրիվ ընտիրություն է, ես անգամ շատ հաճախ, երբ որ շատ հետև դիմահարդարված եմ լինում, միայն սրանով եմ լվանում դեմքը, ասել մինցիլյար չեմ օգտագործում։ Հիմա սա չեմ օգտագործի, քանի որ ես երեկոյան խնամքում այսօր օգտագործելում թթվային պիլինգ, դրա համար սա հեռանում է և լվանում եմ դերմակոլով։ Մի փոքր ափս թրջում եմ, որպեսզի թաց լինի, և վերցնում եմ շատ քիչ քանակությամբ գել, մատերիս վրա կարածում եմ, և սկսում եմ
Կնքիս վրա այսպիսի շարժումներ անել, ու ինչքան շատ լվանակ դեմքը սրանով, ինչքան շատ այսպես մերսեք, այնքան ավելի լավ կմաքրվի ձեր դեմքը։ Մի փոքր էլի ձեռքը թռչում եմ եւ որպեսի փրփուր առաջանա եւ ավելի նրբորեն լվանա։ Դժվար հասանելի տեղը դրանք թի անկյուններն են, այս հատվածը, այստեղ եւ ականջների հետեւը։ Ես խոր չեմ տայս, որպեսի դուք ձեր դեմքը սրբեք սրբիչներով, օգտագործեք նմանատիպ թղթայ սրբիչներ, անձեռոցիկներ, փափուկ հատված ուղղակի դրեք այսպես ձեր դեմքի վրա եւ սրա օգնությամբ չորացրեք ձեր դեմքը։ Ինչքան էլ սրբիչը մաքուր լինի, այրա մեջ շատ կա բակտերիաներ եւ դուք միմիայն կնպաստեք, որպեսի ակնեն կամ այլ խնդիրները տարածվեն։ Քանի որ ես ունեմ խնդիր դուրս տվածների հետ, ու ինչքան էլ ես իմ մաշկին հետևեմ, ինչքան էլ խնամեմ, միևնույնն է, իրենք առաջանում են, կապված է դա հորմոնախնդիրների հետ, ստրեսի հետ, վածնունդի հետ, ապրելակերպի, այսինքն սպորտով չզբաղվելու հետ, ու միայն դեմքի խնամքով ազատվել չի լինում կոյրակներից եւ բզուկներից։ Դեմքս ամբողջով ինչ որ ացրել եմ եւ հիմա անցնում եմ թթվային շիճուկին։ Ես օգտագործել եմ The Ordinary AHA 30 BHA 2% նոց այս շիճուկով, կոչվում է Արյունոտ Պիլինգ, այն ամբողջովին հեռացնում է մաշկի վրա եղած մահացած շերտը, մի փոքր հնարավոր է, որ մրմրացնի, ծակծկի, բայց քանի որ շիճուկի մեջ թթվի տոկոսը շատ բարձր է, բնականաբար լինում է։ Խորհուրդ չեմ տալիս օգտագործել զգայուն մաշկ ունեցողներին, որովհետև ավելի կվատացնի ձեր մաշկի վիճակը, խորհրդակցեք պրոֆեսիոնալ կոսմետոլոգի հետ, այնուհետև նոր օգտագործեք նմանատիպ շիճուկներ։ Ես տարածում եմ այսպես դեմքի վրա, թողնում եմ մոտ 5-ից 8 րոպե, այնուհետև շատերը մտածում են, որ այս շիճուկից հետո դեմքը ուղղակի չորանում է։ Այս շիճուկից հետո դեմքը հարթ է, փափուկ, անգամ նորացնի տուտուզը, այդքան փափուկ չի, ինչքան դեմքը։ Բավերնակ համատություններ գիտեմ, բայց ես պահին մտքիս հետ եկա։ Այն հատվածները, որտեղ ես ունեմ սև կետեր, այստեղ ավելի երկար եմ աշխատում։ Այստեղ, այստեղ եւ ճակատի վրա։ Նշեմ, որ իմ մաշկը կոմբինացված, այսինքն յուղոտում է այս հատվածը, մի փոքր այստեղ ու ամբողջ դեմքը չոր է։ Պահում եմ դեմքիս վրա 5 րոպե եւ լվանում եմ գոլ ջրով ավելի մոտ սարջերին։ Տաք ջրով ես չեմ լվանում դեմքս ընդհանրապես, կամ մի փոքր սարով կամ շատ սարջերով։ Աղջիկներ ջան, քանի որ տոնիկի հատվածը չեմ ձայնագրել, ուզում էի առանձին սրա մասին նույնպես ձեզ պատմել, քանի որ տոնիկ օգտագործել դա շատ կարևոր է։ Տոնիկ, տոներ տարբերություն չկա, նույն գործողություն են կատարում։ Քանի որ մենք մեր դեմքը լվանում ենք միցիլյար ջրով, այնուհետև լվացվելու գելով, հետևաբար մենք վնասում ենք մեր մաշկի pH-ը, այսինքն պաշտպանիչ շերտը, ինչի որ պաշտպանում է մեր մաշկը արտաքին ազդեցությունից։ Դրա համար մեզ անհրաժեշտ է վերականգնել այդ պաշտպանիչ շերտը, ինչը վերականգնելու համար մենք օգտագործում ենք տոնիկներ։ Ես ունեմ 3 տոնիկ։ Evelyn-ի տոնիկ օգտագործում եմ առավոտյան խնամքի ժամանակ, քանի որ ես օգտագործում եմ վիտամին C, օգտագործում եմ նաև արևապաշտպան, իսկ դրանք շատ խիտ են, եթե տեղյակ եք, իսկ ինձ պետքա այնպիսի մի բան, որ տոնայինը կամ թեկուզ եւ խնամքի միջոցները ուղղակի դեմքից չգլորեմ, քանի որ սա նախատեսված է հենց յուղոտ մաշկի համար, շատ լավ մատ էֆեկտ է տալիս։ Բայց եթե ուզում եմ, որ դեմքս ավելի սնուցվի, հիմնականում երեկոյան խնամքի ժամանակ օգտագործում այս երկուսից մեկը։ Ըստ էս իրենք լրիվ նույնն են, բայց սա ավելի շատ զգայուն մաշկի համար է։ Երբ որ օգտագործում եմ թթվային պիլինգ, ես օգտագործում լարոշինը։ Եթե չեմ անում պիլինգներ, ուղղակի սովորական խնամքա, ռետինոլ եմ օգտագործում, որը արդեն իսկ ամառը հանել եմ։ Երեկոյան կարող եմ օգտագործել ուղղակի նիացինամիդ, այդ ժամանակ օգտագործում այս տոնիկը։ Ինքը լվացի ուղղակի փափուկը, ուղղակի նրբորեն, որ մի հատ չորության, ձգվածության բացարձակ զգացողություն չկա։ Սովորաբար AHA թթվից հետո, եթե AHA թթուն բարձր է 3%-ից, իսկ BHA 2%-ից,
Իրանց այդ խնամքում համատեղել որևիցե ակտիվ պրոդուկտ չի կարելի. Վիտամին C, ռետինոլ, պեպտիդներ, նիացինամիդ, բայց քանի որ իմ նիացինամիդի տոկոսը գրված չի իր վրա, իսկ ես մտածում եմ, որ այստեղ ընդամենը 1-ից 2%, ես ինձ կարամ թույլ տամ 2 կաթիլ նիացինամիդ տարածեմ դեմքիս վրա։ Լարոշ-Պոզեին նոր նիացինամիդն է, ինձ թվում է հիանալի է այս պարագայում կաշխատի, քանի որ շատ խիտ է ու լավ սնուցում է մաշկը։ Ցանկալի կլինի նաև օգտագործել հիալուրոնաթթու, բայց իմ բոլոր հիալուրոնաթթուները վերջացել են, այդ իսկ պատճառով ես օգտագործում եմ այս շիճուկը, ինչպես նաև ես այն փորձարկում եմ, տեսնեմ թե ինչպես աշխատում իմ մաշկի տեսակի վրա, որտեղ ես շատ բարդ մաշկ ունեմ, միտեղ յուղոտ է, միտեղ չոր է, միտեղ լրիվ նորմալ է, կախված եղանակի ու կախված իմ սննդակարգի հետևաբար։ Թողնում եմ 2 րոպե սնուցվում, այնուհետև անցնում եմ աչքերի շուրջ կրեմին եւ խոնավեցնող կրեմին։ Շուրթերի բալզամ, ես միշտ եմ օգտագործում, քանի որ իմ շուրթերը եւ իմ ձեռքերը շատ շուտ չորանում են, ձեռքի կրեմ, շուրթերի բալզամ, ես միշտ եմ կսում, օրվա ընթացքում թարմացնում եմ, քանի որ ես ամեն օր չի որ շպար եմ օգտագործում դեմքիս, այսինքն շպար կա դեմքիս, դա շատ հազվադեպ դեպքերում է լինում, հետեւաբար բալզամը միշտ միշտ կայում իմ շուրթերին, ինձ մոտ Լարոշ-Պոզեի Սիկապլասնա, սա իմ արդեն 3-րդն է, թվով 3-րդն է, որտեղ սա շատ լավն է, խորթ եմ տալիս։ Այնուհետև իմ ֆավորիտը 1 տարի է օգտագործում եմ սա, 3-րդ տուփն է, ամենալավ խոնավեցնող կրեմն է, եթե ունեք ինպես պրոբլեմատիկ մաշկ կամ եթե ունեք յուղոտ, գերյուղոտ մաշկ, սա ուղղակի ընտիր պրոդուկտ է, Վիշի 89 միներալները։ Ընդհանրապես 2 սեղմի օգնությամբ ես տանում եմ ձեռքիս վրա եւ տարածում եմ դեմքիս։ Սա ամենալավ խոնավեցնող կրեմն է, որը ինձ պատահել է այսքան ժամանակ։ Ու ես իրան ոչինչով չեմ փոխարինում։ Ես գնային առումով չգիտեմ, որն ավելի մատչելի, երևի թե սա, որտեղ կլինիկի մոլեկարք թողնեմ։ Դա նույնպես նման է սրան, շատ նման են իրար։ Եվ վերջ, աղջիկներ ջան, իմ խնամքը այսօր համարվում ավարտված, ես գնում եմ քնելու, ձեզ մաղթում եմ լավ որ հաճելի օր, հետևեք ձեր խնամքին, դա շատ կարևոր է, այս ուղղակի ես նենց գորգորում բարեր չեն կամ ձևական հոլովակներ չեն, իսկապես շատ կարևոր էտապ է, եթե ուզում եք ունենալ առույգ, ծիկ, առողջ, փայլուն մաշկ, ուղղակի պետք է իրան լավ նայեք։ Շնորհակալ եմ հոլովակը մինչև վերջ դիտելու համար, ինֆոբոքսում եւ մեկնաբանությունների բաժնում կգտնեք պրոդուկտների անունները, որոնք ես օգտագործել եմ։ Շնորհակալ եմ ձեր լայքերի, մեկնաբանությունների համար, իսկ մենք շատ շուտով կհանդիպենք, լավ մնացեք։